Օրեր առաջ դեկտեմբերի 21-ին Հայկ Սահակյանը, ռիժիկը, ինչպես նրան շատերը ճանաչում են, կդառնար 21 տարեկան։ Հայկը Հայաստանի զինված ուժերի զինծառայող էր, հայ-ադրբեջանական պատերազմի մասնակից։ Զոհվել է մարտական գործողությունների ժամանակ Հադրութում։ Ծննդյան օրը նրա ծնողներն ու հարազատները հավաքվել են հիշել ու վառ պահել նրա հիշատակը։ Ձեզ ենք ներկայացնում այն հոլովակը, որը հրապարակել էր հերոսի մայրը։